Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր հետևում են մեզ Armenpress լրատվական գործակալության մամուլի կենտրոնում։ Այսօր հյուրընկալել ենք առողջապահության նախարարության մոր և մանկան առողջության պահպանման վարչության պետ Նունե Փաշանին։ Բարև ձեզ, Տիկին Փաշան, շնորհակալություն, որ այստեղ եք։ Այսօր մենք խոսելու ենք Հայաստանում մանկական ծառայությունների բարեփոխման ծրագրից, Տիկին Փաշանը կներկայացնի մանրամասներ, այնուհետև կշարունակենք հարցերով։ Խնդրեմ, Տիկին Փաշան, կարծես աշխատանքային խումբ էր ձևավորված, ընդգրկված մանկաբույժներով և ոլորտի մասնագետներով ու պատասխանատուներով, ու նիստը կայացել է այդ աշխատանքային խմբի, ինչ եք արձանագրել, որ ուղղություններով եք իրականացնելու բարեփոխումները։ Բարեփոխումները իրականացվելու են ինչպես կառավարության միջոցառումների 2021-2026 տարիների ծրագրի շրջանակներում, այնպես էլ մեր ընթացիկ նախարարության ընթացիկ աշխատանքների շրջանակներում։ Ինչպես ասեցինք, արդեն նախարարի կողմից ստեղծվել է աշխատանքային խումբ, որտեղ ներգրավել են ոլորտի առաջատար մասնագետները, կազմակերպիչները, և խնդիրը վերհանել բոլոր այն հարցերը, որի շնորհիվ կապահովվի մանկական ծառայության ավելի արդյունավետ աշխատանք, թե առողջության առաջնային պահպանման օղակում և թե ստացիոնար օղակում։ Նու մասնավորապես խնդիրներից մեկը ես նշեմ, դա ստացիոնար ծառայության գերծանրաբեռնվածությունն է, առավել ևս սեզոնային վարակների ակտիվացման շրջանում, և ապա օղակի արդյունավետության բարձրացումը։ Աշխատանքային խումբը կաշխատի այն ուղղությամբ, որ հստակեցնի յուրաքանչյուր օղակի պատասխանատվության սահմանները, այսինքն կմշակվեն չափորոշիչներ, որոնք թույլ կտան առաջնային օղակին զբաղվել նրանով, ինչի համար ինքը կոչված է, դա կանխարգելի աշխատանքն է, և թեթև հիվանդությունների բուժումն է տնային պայմաններում, իսկ մենք գիտենք, որ երեխաների հիվանդությունների մոտ 80% հնարավոր է բուժել տնային պայմաններում, այսինքն ԱԱՊ մակարդակում, և միայն ծանր հիվանդները պետք է գնան ստացիոնար և լրացուցիչ հիվանդներով չծանրաբեռնեն ստացիոնարները։ Վերջին բարձրացումների ժամանակ, սեզոնային գրիպի բարձրացումների ժամանակ մենք նույնիսկ ունեինք օրեր, երբ ստացիոնարը սպասարկում էր մոտ 150 ամբուլատոր այց, դրանցից ընդամենը 15-20% էին հոսպիտալացվում, դա արդեն ցուցանիշ էր, որը որ մեզ թույլ տվեց մտածել, որ այս ամենը պետք է վերջապես կարգավորվի։ Իհարկե դրա հետ կապված նաև պետք է կատարվի ամբուլատոր ուղակի վերազինում, մանկական անկետայի թվայնացում, որը որ կկրճատի ամբուլատոր օղակի թղթային աշխատանքը և կբարելավի նրանց աշխատանքի որակը։ Դուք նշեցիք, որ ստացիոնար ծառայության բուժ հաստատությունները գերծանրաբեռնված են աշխատում, այդ մտահոգությունը կամ խնդրի բարձրաձայնումը հենց հոսպիտալներից, բուժ հաստատություններից է գալիս արդյոք, դուք այդտեղից է խնդիրը վերհանվում։ Այո, նաև դժգոհությունը գալիս է ստացիոնարներից, բնականաբար իջնում է նրանց աշխատանքի արդյունավետությունը, որովհետև այս պարագայում իրենք աշխատում են գերլարված, սպառվում են մարդկային ռեսուրսները, և ստացիոնարը ի վերջո կոչված է բուժել միայն այն հիվանդությունները, որոնք պետք է գտնվեն ստացիոնարում։ Սրա հետ կապված կմշակվեն չափորոշիչներ, կմշակվեն հիվանդությունների ցանկերը, որի դեպքում ստացիոնարը պիտի ընդունի, իսկ ԱԱՊ օղակը պիտի ուղղորդի։ Իսկ ուսումնասիրություններ կան, թե ինչու է առաջին բուժ օղակը ավելի շատ ուղղորդում հիվանդանոցներ։ Գիտեք ինչ, թե ներեղություն նաև ծնողներից է գալիս, որ միանգամից չեն դիմում պոլիկլինիկաներ ու միանգամից գնում են հիվանդանոցներ։ Պատճառները շատ-շատ են, և պատճառները և օբյեկտիվ են, և սուբյեկտիվ։
օբյեկտիվ պատճառները իհարկե մենք պիտի վերանայենք, կրթենք նաև ամբուլատոր օղակի բժիշկներին, դա մեր համար մեկ հարցերից մեկն են, մշակվեն ուղեցույցներ, չափորոշիչներ, ալգորիթմեր, որոնք որ կհեշտացնեն նրանց աշխատանքը, իհարկե կա նաև սուբյեկտիվ պատճառները, դա արդեն այսպես ասած ծնողի վարքագիծն է, որը որ վախենալով, թե չվստահելով միանգամից ուղում է, ուղղորդվում է դեպի ստացիոնար, շրջանցելով ամբուլատոր օղակը։ Սրան իհարկե մենք պիտի հասնենք քայլ առ քայլ, սակայն այս հարցը վերջապես պիտի իր լուծումը ստանա։ Դուք նշեցիք, որ կլինեն կոնկրետ չափորոշիչներ հոսպիտալացման ցուցումների հետ կապված։ Այո, այսօր չկան այդ ցուցումները, թե ավելի հստակ պետք է լինեն։ Ցուցումներ կան, բայց վերանայվում են ցուցումները, ցուցումները առավել հստակեցվում են, որ արդեն երկակի իմաստ չունենան, երկակի մեկնաբանությունների տեղիք չտան, ցուցումները պիտի լինեն հստակ, թե ստացիոնարի եւ թե ամբուլատորի համար։ Այն, որ նշեցիք, որ ամբուլատոր ծառայությունները պետք է վերազինվեն, ինչ նկատի ունեք վերազինել, մի փոքր փակագծերը կբացեք, միայն սարքավորումների մասին է, թե մասնագիտական վերապատրաստումներ նույնպես կլինեն։ Եվ սարքավորումները, եւ մասնագիտական վերապատրաստումները, որովհետեւ առանց որակյալ մասնագետի որևիցե սարքավորում բնականաբար իր դերը չի կարող կատարել։ Առաջի հերթին դա կլինեն մասնագիտական վերապատրաստումներ եւ նաեւ ուղեցույցների եւ ալգորիթմերի մշակում հենց ԱԱՊ մասնագետների համար։ Իսկ ինչ խնդիրներ կան այդ հատվածում, մի քանի բացեր կնշեք, միգուցե կան ամբուլատորներ, ծառայություններ, որոնք որտեղ ոչ բավարար է, այսպես ամբողջական ծառայությունները չեն փակվում, պակաս կա ծառայությունների, միտեղ միգուցե սարքավորումներն են պակաս, ինչ ունենք խնդիր։ Գիտեք, ամբուլատոր ծառայությունը դա հենց ծառայությունն է, որ պիտի ունենա իր հստակ գործառույթները։ Եթե կան դեպքեր, երբ ամբուլատոր ծառայության կամ հզորությունը չի հերիքում, կամ մասնագետի բացակայություն կա, ապա մեխանիզմները ստեղծվել են, որ երեխան որևիցե ձևով չտուժի, մասնագիտական ուղղորդումները իհարկե պետ պատվերի շրջանակներում պետք է իրականացվեն եւ իրականացվում են, բայց դրանք իհարկե պետք է լինեն կանոնակարգված, այլ ոչ թե տարերային ձևով, երբ նույնիսկ առանց ուղեգրման ծնողը երեխային տանում է ստացիոնար եւ դրանով իսկ խաթարելով ստացիոնարի աշխատանքը, բնականոն աշխատանքը։ Շատ լավ, ֆինանսավորման հետ կապված ի՞նչ փոփոխություններ են տեղի ունեցել այս տարվա հետ։ Ֆինանսավորումը պլանավորվում է իհարկե բարելավել ԱԱՊ ուղակի ֆինանսավորումը։ Եվ նաև ասեմ մի բան, որ նախատեսում ենք իրականացնել ստացիոնար ուղակի ֆինանսավորման վերաբաշխում։ Միանգամից նշեմ, որ ֆինանսավորման որևիցե նվազեցում չի նախատեսվում, սակայն ճիշտ վերաբաշխումների արդյունքում փորձելու ենք ապահովել ավելի արդյունավետ աշխատանք։ Այսինքն մանկական ծառայություններին ուղղված պետության կողմից նախատեսված ֆինանսավորումը չի պակասեցվում, ոչ, պարզապես ներքին վերաբաշխումներ է կատարվում, դա ինչ խնդիր է լուծելու։ Կամ մեկ օրինակով կնշեք, օրինակ ինչ վերաբաշխման մասին է խոսքը։ Կպակասեցվի այն դեպքերի ֆինանսավորումը, որոնք որ պահանջում են ավելի նվազ մահճակալ օրեր, այսինքն բուժումը ավելի կարճատև կլինի, եւ դրա փոխարեն այս ֆինանսավորումը կողքի այն ծառայությունների վրա, որոնք առավել ծախսատար են, դա վիրաբուժական ծառայությունն է, դա վերակենդանացման ծառայությունն է, որի դեպքում երբեմն երեխաները նույնիսկ ամիսներով գտնվում են վերակենդանացման բաժանմունքում։ Իսկ վերակենդանացման բաժանմունքում ծառայությունների որակի բարելավման հետ կապած ինչ անելիքներ կան։ Անելիքները շատ են, մենք նաև սրա շուրջ ենք մտածել առավել եւս մարզային մակարդակում, որովհետեւ եթե Երևանում ունենք հագեցված եւ կադրային եւ սարքավորումային առումով մանկական վերակենդանացման խոշոր բաժանմունքներ, ապա մարզերից մանկական, զուտ մանկական վերակենդանացման բաժանմունք մենք ունենք միայն Գյումրիում։ Ինչ վերաբերվում է մյուս մարզերում, ապա այո, կան մասնագետներ, որոնք որ աշխատում են այսպես ասած խառը վերակենդանացման բաժանմունքներում, մեծահասակ եւ մանկական։ Մենք պլանավորում ենք նախ քարտեզագրենք
հասկանանք հագեցվածության մակարդակը, իսկ անհրաժեշտության դեպքում նաև հագեցնել մարզային վերակենդանացման չասեմ բաժանմունքները, ծառայությունները, մանկական ծառայությունները, մշակել ալգորիթմեր հաճախ հանդիպող դեպքերի համար, վերակենդանացում պահանջող և ինտենսիվ թերապիա պահանջող դեպքերի համար, ինչը թույլ կտա մասնագետներին արագ կողմնորոշվել, կայունացնել երեխայի վիճակը և անհրաժեշտության դեպքում տեղափոխել արդեն կազմակերպումը երրորդ մակարդակի Երևանի վերակենդանացման ծառայություն։ Ի դեպ, մենք ունենք նաև և սանավիացիա, և ցամաքային ճանապարհով արտագնա անհետաձգելի ծառայություն, որը որ հաջողությամբ այսօր իրականացվում է իր ֆունկցիան, իր գործառույթը։ Այն որ մարզերում ոչ բավարար ծառայություններ կան, այդ թվում վերակենդանացման, դա նաև իր ազդեցությունն է թողնում, որ մարզերից հիվանդների հոսք լինի դեպի Երևան։ Եթե մենք մարզերում դա ուժեղացնենք, կարող ենք ասել, որ որոշակի կրճատում կլինի, այսինքն հավասարակշռվածություն կապահովի։ Այո, իհարկե, օրինակ, քանի որ Գյումրիում արդեն այս ծառայությունը ներդրված է, մենք գրեթե չունենք տեղափոխումներ, կամ ունենք շատ քիչ, իսկապես երրորդ մակարդակի վերակենդանացման ծառայություն պահանջող դեպքերում։ Բայց ծառայությունը զգալի կբարելավվի, եթե մարզային ծառայությունը իմանա իր գործառույթը, կարողանա ճիշտ և ժամանակին օգնություն ցուցաբերի և այնուհետև, եթե իհարկե անհրաժեշտություն կա, տեղափոխի արդեն իսկ կայուն վիճակում։ Հիմա դուք նշեցիք, որ աշխատանքային խմբի նիստը կայացել է, խնդիրները վերհանել եք և քարտեզագրում եք իրականացնելու։ Հաջորդիվ ինչ գործընթաց պետք է տեղի ունենա, ինչ եք նախատեսում։ Եվ նաև ուզում եմ խոսել մի միջոցառման մասին, որը որ նախատեսված է կառավարության միջոցառումների ծրագրով, դա մանկական պալիատիվ օգնության բարելավումնա։ Երևի տեղեկացաք բոլորդ լրատվամիջոցներից, որ անցած տարի Աշնանը բացվեց առաջին ստացիոնար մանկական պալիատիվ ծառայությունը գեմատոլոգիայի կենտրոնում, բայց իհարկե սա բավարար չէ, որովհետև մենք հասկանում ենք, որ կյանքի վերջին փուլում երեխայի գտնվելու ամենաճիշտ տեղը դա տունն է, դա իր հարազատների շրջապատն է և պետք է ստեղծենք, նախատեսում ենք ստեղծենք արտագնա արտահիվանդանոցային պալիատիվ ծառայություն։ Այս դեպքում մեր մասնագետները կայցելեն ծանր հիվանդ երեխաներին իրենց տներում և կցուցաբերեն այս պալիատիվ ամոքիչ օգնությունը արդեն իսկ տանը, սովորացնելով ծնողին նաև ճիշտ վարվել, նշանակելով հենց տնային պայմաններում սիմպտոմատիկ դեղորայք, պիլոտային կարգով կներդրվի Երևանում, այնուհետև կտարածվի ամբողջ հանրապետության տարածքը։ Նատիկին Փաշան, ֆինանսական գործընթացի ես վերաբաշխումի հետ կապված ծառայություն ստացողի վրա դա երևալու է, թե չէ։ Այսինքն, բուժօգնության համար հիվանդանոց դիմող անձը իր վրա զգալու է, որ ծառայությունների վերաբաշխում է կատարվել ֆինանսական առումով, թե ինչպես եղել է անվճար, մինչև 18 տարեկանների համար այդպես է լինելու է։ Այսպես թե այնպես ծառայությունները մինչև 18 տարեկանների համար եղել են և լինելու են անվճար։ Պարզապես արդեն կբարելավի հիվանդանոցների ներքին մենեջմենտը, որը որ կապահովի նաև այլ վճարումների բացառումը։ Շատ լավ։ Իսկ հիմա աշխատանքային խմբի հաջորդիվ անելիքը որն է լինելու։ Արդեն ասեցի աշխատանքային խմբի անելիքների մասին, դրանք հիմնականում ԱՊ և ստացիոնար մակարդակների, այսպես ասեց, բնականոն աշխատանքների ապահովումն են։ Կատեմ գործնականում արդեն օրինակ ամբուլատորիայի աշխատողների վերապատրաստումը երբեք նախատեսում սկսել, սարք սարքավորումների բացակայության գույքագրումը երբեք անելու, որ իմանաք, որ
ամբուլատորիային ինչ եք տրամադրելու։ Ժամկետների մասին առայժմ այս պահին դեռ ասել չեմ կարող, պարզապես կարող եմ ասել, որ արդեն մշակման ավարտին են հասցվել այն վիճակների եւ հիվանդությունների ցանկերը, որոնք որ պետք է բուժվեն ստացիոնարի emergency բաժանմունքում, ստացիոնարի ինտենսիվ բուժում պահանջող բաժանմունքներում եւ բնականաբար այս ցանկերը նախատեսված կլինեն եւ նաեւ ԱՊ բժիշկների համար, որպիսի իրականացնեն ճիշտ ուղղորդումը, այսինքն որ դեպքը պիտի գնա ստացիոնար եւ որ դեպքը պիտի բուժվի ԱՊ-ում։ Այսինքն մեկնարկային փուլում փորձելու եք շեշտը դնել չափորոշիչների վրա, որպեսզի պոլիկլինիկաները հստակ իմանան, թե որ դեպքում ուղեգրեն, որ դեպքում ոչ։ Ասեմ, որ աշխատանքի ծավալը շատ մեծ է եւ այս պահին ինչ որ ժամկետներ ես ասել չեմ կարող, բայց մենք քայլ առաջ ենք գնում։ Իսկ դուք շահառուների հետ շփումներից տեսնում եք դժգոհություն կամ չվստահելու հանգամանք պոլիկլինիկաների նկատմամբ։ Իհարկե մենք շահառուների հետ շփվում ենք եւ նաեւ այդ ամենի մասին գիտենք, թե իրենցից, թե իրենց դիմումներից, բողոքներից, նաեւ թեժգծի արձագանքից, բնականաբար էս ամեն ինչը հաշվի է առնվում։ Օրինակ մի քանի դժգոհություն կնշեք, ինչից են բողոքում ամբուլատոր ծառայությունների հետ կապված։ Ամբուլատոր ծառայությունների հետ կապված նո հիմնականում կա անվստահության, կա մասնագետների ոչ բավարար լինելու հանգամանքը, այս ամենը հաղթահարվում է։ Եղա, շնորհակալություն։ Դուք ավելացնելու բան ունեք, եթե չեմ սխալվում, հոգեբանական ծառայությունների հետ կապված եք ուզում նշել։ Ես պարզապես ասեմ, որ այս տարի մենք ունեցանք մեր մանկական հոգեբուժական հիվանդանոցային ծառայության մեծ բարելավում, մեծ ռեֆորմ, բացվեց ստացիոնար բաժանմունքը հոգեբուժական, որ նախկինում տեղակայված էր Արմաշ առողջության կենտրոնում եւ ուներ ոչ բավարար երեխաների համար ոչ բավարար պայմաններ, հիմա մեր բաժանմունքը ամբողջովին վերանորոգված է, ունի առանձին մուտք, առանձին բակ, այսինքն երեխաները որևիցե ձևով չեն շփվում մեծահասակ պացիենտների հետ, եւ խաղասենյակ եւ այն ամենը, ինչ որ անհրաժեշտ է երեխայի բուժման համար։ Շնորհակալ եմ, դուք հարցեր ունեք։ 12 մահճակալանոց բաժանմունք է եւ պացիենտների թիվը փոխվում է, օրինակ երևի մեկ շաբաթ առաջ եմ ես հետաքրքրվել, պարկացային 5 պացիենտ։ Իսկ բուժումը անվճար է, թե։ Իհարկե, եւ բուժումը եւ սնունդը։ Հոգեբուժական բաժանմունքում եւ բուժումը եւ սնունդը։ Շնորհակալություն, այլ հարցեր չունենք, դուք ավելացնել բան ունեք։ Երևի կայքի մասին ասեմ, որ մենք նախատեսում ենք ստեղծել կայք, լավ, հետ էլ ասեմ։ Ասենք, խնդրեմ։ Նաև կուզեմ ասել, որ մենք նախատեսում ենք մեր գործընկեր կազմակերպությունների հետ ստեղծել ինտերնետային կայք, որտեղ տեղադրված կլինի արժանահավատ ամբողջական ինֆորմացիա, մամայի համար, մամայի խնամողի համար, երեխայի խնամքի, երեխայի հաճախ հանդիպող հիվանդությունների մասին։ Մենք գիտենք, որ կրթված մաման, կրթված մայրիկը արդեն, այսպես ասած, զինված մայրիկ է, երբ որ մայրը գիտի ճիշտ գնահատել երեխայի վիճակը, ճիշտ գնահատել երեխայի հիվանդությունը, այսինքն կայքի միջոցով մենք փորձելու ենք տրամադրել ամբողջական եւ արժանահավատ ինֆորմացիա, ինչ անի մայրիկը այս կամ այն երեխայի վիճակի դեպքում, երբ դիմի բժշկի, երբ ավելի զգոն լինի երեխայի հիվանդության պարագայում, եւ նաեւ կայքը հուսով ենք, որ կլինի նաեւ հեռախոսային հավելվածով, ինչ որ ավելի կհեշտացնի դրա օգտագործումը, ու կլինի նաեւ ինտերակտիվ, յուրաքանչյուր մայրիկ օրինակ կայքի միջոցով կարա տեղեկանա հենց իր երեխայի նախատեսվող օրինակ պատվաստումային գործընթացի մասին։ Առայժմ դեռ մշակման փուլում է, բայց կարծում եմ մեծապես կնպաստի նաեւ անհիմն ուղեգրումների կրճատմանը։ Իդեպ այս կայքերը կան արտ երկրի շատ երկրներում եւ շատ արդյունավետ են։
Իսկ գործնականում երբ կունենաք այդ կայքը եւ ո՞նց է կոչվելու։ Ну, առայժմ անուն կայքի անվանման մասին չեմ ուզում ասել, դրա մասին իհարկե լրացուցիչ կտեղեկացվի, կարծում եմ տարվա վերջին մենք արդեն կունենանք ամբողջական կայքը մեր շարունների համար։ Իսկ այնտեղ միայն լինելու է տեղեկություն, հիվանդությունների կամ պատվաստումների հետ կապված, թե օրինակ որ դեպքում ինչ մասնագետների ընտրել, մասնագետների ցանկ միգուցե կլինի կամ բուժհաստատությունների ցանկ կլինի։ Բուժհաստատությունների ցանկը իհարկե կլինի, որ դեպքում որ կարելի է դիմել, բայց նաև շատ կարևոր է երեխայի խնամքի վերաբերյալ, սնուցման վերաբերյալ, այն ինչ որ մայրիկը պետք է իմանա, որպեսի առողջ երեխա մեծացնի, որպեսի երեխան չհիվանդանա։ Ի դեպ կայքը, կայքում կլինի տեղեկատվություն նաև հղի կանանց վերաբերյալ, այսինքն մայր եւ մանուկ, մոր եւ մանկան համար է այս կայքը նախատեսված։ Եղա, շնորհակալություն շատ, ձեր գործերին հաջողություն։ Շնորհակալություն։ Thank you.